Լևոն Շիրինյանը իր Facebook-յան էջում գրել է. Ժամանակին, երբ առաջին անգամ իմացա, որ հայ բանահյուսության մեջ կա Քաչ Նազարի մի քանի տարբերակ եւ մշակում, շշմել էի մտածելով՝ մի ժողովրդին մի Քաչ Նազար ու մի ուստյան հերիք չէր, չէ՞ որ խոսքը հերոսի, գիտնականի, զորավարի մասին չէր, այլ մի քոսոտ Քաչ Նազարի։ Հասկանում եք, սակայն երբ դիտում ենք մեր օրերի հայաստանյան խառնիճաղանջ իրականությունը, տեսնում ենք, թե քոսոտ Քաչ Նազարների պակաս չկա։ Մանավանդ, երբ Կրեմլը հանկարծ փրշտում է ու քոսոտ պոչը շարժում, քոսոտների թիվը անհամեմատ շատանում է, մաղձոտ միակ բառաչունով իշխանափոխություն ու վերջ։ Խելագարվել կարելի է։ Լևոն Շիրինյան։ Տարոն Չախոյանը գրել է. Երևանում շրջի կրկեսի նման թափառող ընտիմադիրների գործողությունները հիշեցնում են սենյակում տզածող ճանճի։ Իրենից բան չի ներկայացնում, բայց սենյակի անդորը խախտում է։ Սակայն չես ցանկանում ձեռք տալ, որովհետև գիտես, երկար կյանք չունի։ Տարոն Չախոյան։ Գոհար Հովսեփյանը գրել է. Տեսանյութերից մեկում լսեցի, որ Բագրատ Սրբազանն ասում է, թե ինքը ռևանշիստ է, կա եւ կլինի։ Տիկին Նաիրա Զորաբյանն իր պաշտոնական էջում հայտարարում եւ գրում է, որ Բագրատ Սրբազանը մահապարտ է։ Ռևանշիստ նշանակում է փոխրեժի ձգտող, որևէ բանի համար փոխադարձ պատիժ, վնաս պատճառելու ձգտող մարդ կամ մարդկանց խումբ։ Մահապարտ նշանակում է մահվան դատապարտված, մահապաճի արժանացած, մահապաճի արժանի, հանցագործ, եղեռնագործ, մարդասպան, անձնասպան, գլխապարտ։ Ինձ մոտ հարց է առաջանում. Բագրատը Սրբազան է, թե ռևանշիստ կամ մահապարտ։ Ով է Բագրատը, ինչ նպատակներով է նա եկեղեցուց մտել քաղաքական դաշտ, ովքեր են նրան վերբովկա անողները։ Քայլել առողջարար է օրգանիզմի համար, սակայն պետք է հասկանալ, թե ուր են տանում այդ քայլերը։ Սրբազանը եկեղեցու ներկայացուցիչ է, թե պոտենցիալ հանցագործ։ Գոհար Հովսեփյան։ Գնել Սարգսյանը գրել է. Եկեղեցապիղծերը ամբողջ օրը Ալիևի ворից հոտ քաշելով ֆռում են, գալիս վերջում տղամարդկությունից են խոսում։ Այ դ գիտության փարոս։ Նախ վիդեոյի տարեթիվը նայիր, երկրորդ երկի բարերը ոնց որ անգիր գիտեք ու մնացել էր եկեղեցու բակում ազիկերեն ցիտեիք, երրորդ այ աստծո հետ ուխտը դրժաց հուդա, երբ մենք 30 տարի նրանց ոչխար էինք ասում, Ալիևը պատասխանում էր, թե պատրաստվում էր հետո քտներիցս բերեր, մինչ քո հովանավոր մյուս թրքածինները բանակ էին քանդում, այդ ժամանակ երջանիկ էիք հոգևոր պորնիկներ։ Մտքներումդ երազում եք ձեր սիրելի Ալիևի հաջողությունների մասին, եկել էստեղ իբր հայ եք խաղում։ Հայկական տիրույթում ձեզանից շատ ոչ ոք Ալիև ցիտած ու Ալիև լուսաբանած չկա, պետականական կոլաբորացիոնիստներ։ Թե բա մարդը, թե բա խի չես պատասխանում, էս չի ձեր ունեցած պատկերացումը քաղաքականության ու դիվանագիտության մասին։ Գնել Սարգսյան։ Հայկ Թորոյանը գրել է. Գիտեք, թե ինչի են պաշտոնաթող անձինք եւ տարբեր քաղաքական հայացքներ ունեցող մի շարք ընտիմադիր թալանչի ուժեր միանում Կրեմլի շուրջը ձևավորվող ԿԳԲ-ի պրոյեկտներին, որովհետև նրանք իրենց հոգու խորքում գիտեն, եթե հայ ժողովուրդը անտարբեր գտնվի եւ չաջակցի Նիկոլին եւ Կրեմլին հաջողվի Փաշինյանին հերացնել, ապա նրանց տիր ու մայրիկ կանեն, ով ինչ ունի ձեռքից կվեկալեն, մի մասին կդատեն ու կաքսորեն Սիբիր։ Բայց նաև նրանք համոզված են, որ եթե գնան իշխանության դեմ ու Փաշինյանը մնա, միևնույն է, Փաշինյանը իրենց ոչինչ չի անի, անկախ նրանից, թե Փաշինյանի հասցեին ինչ ասես չեն ասի։ Հիմա այդ տգետներին ասեմ, որ եթե ՌԴ-ին հաջողվի եւ բռնազավթի Հայաստանի Հանրապետության իշխանությունը, ապա անկախ նրանից դուք իրեն աջակցել եք, թե ոչ, որ նա զավթի Հայաստանը, միևնույն է, ձեզ կուլակաթափա անելու, ինչ ունեք չունեք վերցնելու է։ Վերջում էլ ձեր գումարներով ռուս-ուկրաինական պատերազմի համար զենքերը հայթայթելու ու բոլորիդ ուղարկի ֆրոնտ, ինչպես որ միշտ ռուսը արել է։ Վերջում էլ Հայաստանից հտարնել չի մնալու։ Չեմ թաքցնի այն, որ այս ամենի մեղավորներից է նաև Նիկոլ Փաշինյանը, որ բոլորին անտեսում է եւ թույլ է տալիս շակալներին հավաքվեն իրար գլուխ, մինչդեռ հիշում եմ 2020 թվականի նոյեմբերի 10-ներ կամ 11-ը, ասում էր, որ այլս եկել է ժողովրդի վրեժի ժամանակը, որ բոլոր ներքին տականքները պետք է պատժվեն, ու մինչ օրս ոչ ոք չպատժվեց եւ այսօր անպատժելիներով համախմբվում են, որ իրեն պատժեն եւ Հայաստանը լուծարեն։ Վստահ ասում եմ, հայ ժողովրդի գերակշիռ մեծամասնությունը թույլ չի տալու սկեմի տակ թաքնված ռուսական գործակալական ցանցը որևիցե արդյունքի հասնի, ու 2026 թվականի խորհրդարանական ընտրություններում այլևս ՌԴ-ն մասնատված կլինի։ Ուկրաինական պատերազմում ՌԴ-ի պարտությունը արձանագրված կլինի, իսկ Հայաստանի Հանրապետությունում ՌԴ-ի գործակալական խումբը մինչև քոքը մաշված կլինի։ Պողպատե մանդատ ոչ եղելա, ոչ էլ ես հույս ունեմ, որ Փաշինյանը նման մանդատ կիրառելու նպատակ կամ ցանկություն ունի։ Ինչքան էի, ես Արթուր, տականքին անդրադառնում չէին լսում։
Այս տականքը ինչքան թալանչու գործեր ծածկատմփոց արեց, Քոչարյան Ռոբի գործերն էլ այնքան ծամեց, մինչև վաղեմության ժամկետն անցավ. 2019 թվականից մինչև 2022 թվականը, օրը 2 անգամ մանրամասն անդրադառնում էի. Իսկ ամենավերջին անգամ անդրադառնալիս ասացի, որ սրան ՌԴ-ն արդեն խոստացել է, որ պաշտոնավարման ավարտից հետո ՌԴ-ն տարբեր աշխատանքային առաջարկներ է արել, ու ահա խնդրեմ. Հիմա էլ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջին ու Բագրատ Գալստանյանին է միացել նախկին գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը։ Վստահ ասում եմ, եթե այսօր Փաշինյանը Մհեր Գրիգորյանին հերացնի պաշտոնից, ապա մինչ վաղը այս ժամը Մհերը ևս կմիանա ռուսական գործակալական ցանցին և կպահանջի Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, ու այդպես նաև քպում ծվարած մի շարք երևույթներ։ Անպատժելիության արդյունք է։ Ու այսպես, դեռ Հայաստանի Հանրապետության միատմումը և ՀԱՊԿ-ի անդամ, երբ Կրեմլը իր բոլոր խամաճիկներին գործի է դրել, որ հերացնի Հայաստանի Հանրապետության իշխանությունը և լուծարի Հայաստանը։ Հայկ Թորոյան։ Գագի Քամալյանը իր Facebook-յան էջում գրել է. Քրիստոնեությունը շատ մեծ ազդեցություն է ունեցել արևմտյան քաղաքակրթության զարգացման վրա, և կարելի է ասել քրիստոնեական արժեքները նաև վերածվել են քաղաքակրթական բարձր ստանդարտների, բայց դա չի նշանակում, որ աշխարհիկ բարոյականությունը պետք է տեսնել կրոնական ավանդույթների ներքո։ Ահա այստեղ է, որ մեր տիպի հասարակություններում այդ տարանջատումը մշակութորեն չի կայանում, որն էլ ստեղծում է բազմաթիվ ֆունդամենտալ խնդիրներ, սկսած քաղաքականից մինչև իրավական ու տնտեսական։ Օրինակ, մեր տիպի հասարակությունները ցանկանում են արդարություն, բայց չեն կարողանում ընկալել օրինականություն ասվածը, որովհետև արդարությունը շատ դեպքերում վերացական է, բայց օրինականությունը անմիջական պատասխանատվություն է։ Նույնը նաև պետության ընկալմանն է վերաբերվում, և երբ ամեն անգամ թվում է, որ հայաստանցի մարդը մշակութորեն սկսում է աշխարհիկ պետության չափանիշների մեջ մտնել, սկսում է ճանապարհի կեսից նույն վախերի մեջ հայտնվել, թե բա մեր կրոնը, մեր ավանդույթները, մեր անցյալը, և այլն, և այլն։ Սա լուրջ խնդիր է, որը բնական է այս օրերի քաղաքական անցուդարձի մեջ չի կարող տեղավորվել, որովհետև այսօր քաղաքականությամբ զբաղվում են մարդիկ, որոնց պատկերացումները հանրային ու պետական կյանքի մասին այնքան ցածր է, որ իրացիոնալը դոմինանտ դիրքերում է։ Բելարուսի նախագահ Լուկաշենկոն այցելել է Ադրբեջան և հայտարարել, որ Լեռնային Ղարաբաղում կկառուցի գյուղ, որ Ալիևը տարածաշրջանի լիդերն է, և այլ, և այլն։ Հիմա կասեք, իր երկրի շահն է, լավ է անում։ Ես հակառակը չեմ պնդի, բայց այստեղ մի մեծ հարց է առաջանում, այդ պրոադրբեջանական դիրքորոշումը նոր է ձևավորվել, թե տարիներ առաջ, երբ ասենք Ալիևին սկսեցին հարցակվողական զենքեր վաճառել։ Հասկանում եք, երկիրը մտցրել են մի ռազմական բլոկի մեջ, որի անդամները քո թշնամուն զենք են վաճառել, այսօր էլ շնորհավորում են քո թշնամուն հաղթանակի համար։ Այս տեսակի անվտանգություն կառուցողները իրավունք ունեն տվյալ երկրում զբաղվելու քաղաքականությամբ։ Երկրի անվտանգությունը կարելի է ասել սկուտեղի վրա հանձնել են մի բլոկի, որը քեզ ամենասկզբից է լուրջ չի վերաբերվել։ Բանակի ամբողջ կադրային բազան կառուցել են տվյալ բլոկի ընկալումների համաձայն և ակնկալել են, որ այդ կադրերով կկարողանան անվտանգություն ապահովող բանակ ունենալ։ Դուք հասկանում եք, որ հաղթանակած բանակը նման քաղաքականությամբ կազմականդել եք, դարձրել խոցելի, որովհետև այլևս փաստը, թե ինչպիսի տեղեկատվության են տիրապետել այպես կոչված դաշնակիցները։ Ասում են, որ մենք հայրենասեր ենք, բայց Նաիրի Հունանյանն էլ էր ասում, որ ինքը հայրենասեր է, որ ինքը փրկիչ է, և ինչ, նա իր հայրենասիրությամբ օգուտ տվեց երկրին, թե դարձավ մի ողջ պատմական շրջափուլ տանուն տված տականքը։ Գագիկ Քամալյան։